Ոս կարաբերվում է կապիտուլացիոն հայտարարությունը մերժելու եւ գործընթացը, ակամարտության լուծման գործընթացը Մինսկի խմբի ձևաչափ տեղափոխելու։ Ինչպես եք դա տեսնում։ Ոստակ մենք տեսնում ենք, որ Մինսկի խմբի համանախագահ երկրների ծառնավազն երկուսը, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիան կոնկրետ ջանքեր են գործադրում այդ ուղղությամբ։ Նկատելի է։ Տեսնում ենք նաև, որ առնվազն Ադրբեջանը փորձում է զրոյացնել այդ ջանքերը, համարում է, որ ամեն ինչ ավարտված է, եւ բնականաբար մենք պետք է հակառակ ուղղությամբ ջանքեր գործադրենք, որպեսզի ցույց տանք, որ Շնամու նպատակները ամբողջությամբ իրականացվեն։ Հարցը 44 օրյա պատերազմի արդյունքում ըստ Մինսկի խմբի աշխատանքի ջանքերը արդարացված էին թե ոչ։ Կարող են անել ինչ-որ բան, որ չարեցին։ Դժվար է միանշանակ գնահատական տալ, անշուշտ, որ եթե ավելի լուրջ ջանքեր գործադրվեին, ապա մենք հնարավոր է, որ ավելի ցանկալի արդյունքներ ունենայինք, բայց պատերազմը եւ պատերազմը ունի իր տրամաբանությունը, իր կանոնները, եւ պատերազմի ժամանակ ուրիշ տրամաբանություն է գործում, ցավոք այդպես է։ Այսինքն դուք կընդելու եք, որ Մինսկի խմբից այլ հարթակ չկա ավելի հարմար, որտեղ կարող է բանակցային գործընթացը տեղափոխել։ Այս պայմանությամբ ուրիշ տարբերակ չկա, եթե տեսականորեն եթե խոսենք, եթե լինի ավելի արդյունավետ տարբերակ, կարող ենք քննարկել եւ խոսել այդ մասին, բայց քանի որ չկա, առնվազն Շնամու հայեցողությանը թողնելու տարբերակից շատ ավելի նախընտրելի է, եւ խաղության, ամտանգության որոշակի երաշխիքներ է բարունացում։ Այդ պատճառով մենք կեսական անհրաժեշտության հարցերը լուծելու համար պետք է ամեն ինչ անենք, որպեսզի գործընթացը տեղափոխվի նորից Մինսկի խմբի ձևաչափ։ Դրանից հետո արդեն հասկանալի կդառնա, մենք տեսանք նաեւ, որ համանախագահ երկրներից նշած երկուսի ներկայացուցիչները խոսում էին նոր առաջարկություններ անելու մասին, ըստ այդմ պետք է կողմնորոշվել եւ տեսակետներ դիրքորոշումներ ճշգրտել։ Այս պահին առաջնային քայլը Մինսկի խմբի ձևաչափ տեղափոխելն է։ Վստահ եմ, դուք ճանոթ եք համատեղ հայտարարության 9 կետերին։ Հնարավոր է ինչ-որ այլ քննում պատերազմը կանգնեցնել եւ այլ կետերով հայտարարություն ունենալ։ Անշուշտ նախկարելի պատերազմը հնարավոր էր եւ անհրաժեշտ էր այնպես կազմակերպել, որ այդպիսի արդյունքներ չլինեին, եւ համոզված եմ, որ հնարավոր էր դա անել, եւ այդ դրանից է սկսվում ամեն ինչ, բացի դա առնվազն, եթե ուրիշ դրույթների քննարկմամբ այս պահին չզբաղվենք, առնվազն Հայաստանի տարածքի իշխանության եւ սահմանների վերաբերյալ այդ հայտարարության մեջ պետք է որևէ հղում չլիներ, միջդեռ կա նման բան, ինչը խոսում է այն մասին, որ վկայեց նաև Ալիևը, որ ուղղակի Նիկոլ Փաշինյանին պարտադրել են ստորագրել այդ փաստաթուղթը, հենց այդ փաստի ուժով առոչիչ։ Այսինքն դուք այսօր կընդդեմ եք, որպեսզի Մինսկի խումբը վերադարձնի բանակցային գործընթացը, ճիշտ հասկացա։ Այո։ Եվ հայտարարություն ունենք, որ կհրապարակեք դրա դեպքից։